2011 թվականին ռուսական լեգենդար Կարոլի Շուտխումբը հայտարարում է նոր Թոդ ռոք օպերայի ստեղծման մասին։ Այս խոսքերը պատկանում են խմբի մենակատար Միխայել Գարշոնովին։ Ռոք օպերան պատմում է սերիական մարդասպան Սուինի Տոդի պատմությունը։ Իդեպ համանուն ֆիլմ էլ կա Ջոնի Դեպի փառահեղ կատարմամբ, խորհուրդ կտամ դիտել։ Սակայն ռոք օպերայով քչերը հասցրին հիանալ, որովհետև այդ նույն 2011 թվականին աշխարհի մեկ այլ անկյունում գարնանային սրացումներ էին, առանց էգնանքի։ Ողջույն, ես Աղվան Ասոյանն եմ ու ABC Media-ի եթերում սկսում ենք 5 մասանոց ֆիլմաշար, որտեղ կպատմենք 21-րդ դարի հեղափոխությունների մասին, կխոսենք դրանց հետևանքներից ու ստացած դասերից, եթե այդպիսիք կան։ Մաս առաջին, արաբական գարուն։ թվականի հուլիսի 22-ին Բայկանորի տիեզերակայանից թռավ Սայուզ TM3 տիեզերանավը։ Անձնակազմի անդամներն էին Ալեքսանդր Վիկտորենկոն, Ալեքսանդր Լավեյկինն ու Սիրիայի քաղաքացի Մուհամեդ Ֆարիսը։ 2 օր անց Սայուզը միացավ Միր ուղեծրային կայանին։ Առաջին սիրիացի տիեզերագնացի օրակարգում իր պետության տարածքի լուսանկարահանումն էր, իսկ հետազոտության առարկան հողի, օդի ու գրունտային ջրերի վիճակի ուսումնասիրությունը։ Փարիսի օբյեկտիվում հայտնվեց գրեթե ամբողջ մերձավոր արևելքն ու Աֆրիկայի հյուսիսային հատվածը, հատկապես տպավորիչ էին գիշերային տեսարանները։ Ամենատպավորիչը Կահիրեն էր, որը կարծես ուղեղի նեյրոն լիներ, պարզապես ավելի պայծառ ու վառ, ու ամենավառը լուսավորված էր քաղաքի սիրտը, Էլ-Թահրիր հրապարակը։ Արաբերենից թարգմանած նշանակում է ազատություն, ազատագրում։ 1987-ին այս հրապարակը բարեկեցության խորհրդանիշ էր։ Այստեղ գտնվում էր աշխարհի առաջ Կահիրեի թանգարան իր եգիպտական փարավոնների մումիաներով, թանկարժեք հյուրանոցներ, Աֆրիկայում առաջին մետրոպոլիտենի առաջին կայարաններից մեկը։ Իսկ հիմա այս հրապարակը դարձել է ցասումի, վրեժի ու արյունահեղության, չիրականացված երազանքների ու հուսախաբության խորհրդանիշ։ Հենց այստեղ ուղիղ 13 տարի առաջ տեղի էին ունենում մարսայական անհնազանդության ցույցեր, տանկեր, արյունահեղություն։ Այստեղ մինչև օրս լրագրողներին վերաբերում են խիստ վերապահումներով, քանի որ հենց նրանց են համարում այդ օրերի ողբերգական իրադարձությունների հրահրողներ ու գլխավոր մեղավորները։ Կահիրեի Էլ-Թահրիր հրապարակը համարում են այսպես կոչված արաբական գարնան խորհրդանիշը։ Այստեղ 2011-ին եգիպտացիները ցույցի դուրս եկան ուղիղ 3 անգամ։ Մի անգամ ընդդեմ Եգիպտոսի գործող նախագահ Հոսնի Մուբարակի, երկրորդ անգամ ընդդեմ զինվորականների, որոնք զավթել են իշխանությունը, երրորդ անգամ այն բանի համար, որ իշխանության են եկել մուսուլման եղբայրներ խմբավորման համախոհները։ Արաբական գարունը հեղափոխությունների մի հսկայական շղթա է, որը ցնցեց ամբողջ արաբական աշխարհը։ Բայց ինչու հենց Էլ-Թահրիր հրապարակը? Խնդիրը մասշտաբների մեջ էր։ Ողոքի ցույցերի ժամանակ այս հրապարակում հավաքվել էր միլիոնից ավելի մարդ։ Այստեղ զրահատեխնիկա էին բերում, այստեղ մարդիկ էին մեռնում։ Արաբական փողոցը ինքը այնուամենայնիվ եւ այդ process-ների մեկնարկը ինքը օբյեկտիվ իրողությունների հետևանք էր, այսինքն կար այդ բողոքի պահանջը։ Բայց արաբական գարունը բռնկվել էր ոչ թե Եգիպտոսում, այլ Թունիսում 2010 թվական դեկտեմբերի 17-ին։ Սիդի Բուզիդ քաղաքում տեղական ինքնակառավարման մարմնի աշխատակիցը, իդեպ կին, մրգավաճառ Մուհամեդ Բուազիզից պահանջել էր առևտրի թույլտվություն, լիցենզիա։ Բուազիզին այդ թույլտվությունը չուներ, իսկ դա նշանակում էր վաճառվող ամբողջ ապրանքի արգրավում ու տուգանք։ Երբ Մուհամեդը փորձել էր ընդդիմանալ ու բողոքարկել կին աշխատակցի որոշումը, վերջինս ապտակել ու թքել էր նրա երեսին։ 26-ամյա հուսահատ երիտասարդն անմիջապես գնացել է քաղաքապետարան, քանի որ նա ընտանիքի միակ կերակրողն էր, որպեսզի պարզի, ինչու իրեն չեն թույլատրում մրգավաճառությամբ զբաղվել, բայց քաղաքապետանից նույնպես խեղճին վռնդել են։ Դուրս գալով քաղաքապետարանից երիտասարդը գնաց մոտակա բենզալցակային, բենզին գնաց, հետո եկավ քաղաքապետարանի շենքի մոտ, բենզինը լցրեց վրան ու ինքնահարկիզվեց։ Այս իրադարձության մասին խոսեցին միայն բլոգերները, որտեղից էլ տեղեկատվությունը հայտնվեց Ալ-Ջազիրայում։ Դա հենց այդ վարակիչը կայսներ, որը որ այդ process-ին մեկնարկ տվեց։ Արաբական գարնան քարոշչական եւ տեղեկատվական բաղադրիչի շատ կարեւոր մասեր անհատը որպես լրատվական կամ տեղեկատվական առանձին եւ ինքնուրույն օղակ եւ սոցիալական ցանցերը որպես դրանց ուրեմն տարածման առանցքային հարթակ։
Այս կրակից մեծ հրդեհ բռնկվեց։ Սկզբում խաղաղ ցույցեր էին հաջակցություն Մուհամեդի, սակայն շատ արագ այդ հյարթերը վերածվեցին հակակոռուպցիոն ու հակակառավարական ցույցերի։ Ցուցարները բողոքում էին գործազրկությունից ու սոցիալական ծայրահեղ վատ պայմաններից։ Նրանք ապշած էին, որ ամենահասարակ մրգավաճառը կարող էին հասցնել ինքնասպանության, սակայն խոշոր կաշառակերները, որոնց թվում էր նախագահի կին Լելան ու նրա մտերիմ շրջապատը, ապրում էին ճոխության մեջ ու անպատժելիության մթնոլորտում։ Այն հանգամանքը, որ մոտ 1 ամիս ինքը Բուազիզին, ինքը մնաց հիվանդանոցում, եւ հենց այդ 1 ամսվա ընթացքում էլ, հա, ավելի շատ ցենց հրահրվեց, որտեվ շատ էին հետաքրքրում նրա առողջությամբ, թե ինչպես է նա եւ այլն, եւ 1 ամիս անց ոնց որ ինքը մահացավ ու դա դարձավ հենց մեկնարկ։ Միլիոնավոր Մուհամմադ Բուազիզներ կան բոլոր արաբական երկրներում, դորենք երիտասարդ են, որոնք նոր մտնում են կյանք, ապրոստի խնդիր ունեն լուծելու, ընտանիք կազմելու խնդիր ունեն, հա, որտեղ արաբական հասարակությունները իրենք երիտասարդացող հասարակություններ, հասարակությունների բոլոր արաբական երկրների բնակության ճնշող մեծամասնությունը երիտասարդ են այդ տարիքային առում, 18-ից մոտավորապես մինչև 35 տարեկան այդ սահմաններում, եւ հատկապես այն շերտը, որը նոր է փորձում կյանք մտնել, ինքնադրսևորվել, ինքնության հասնել, անձնական կյանք ստեղծել եւ այլն, եւ այդ պահանջմունքը հատկապես արաբական երկրներում շատ մեծ է, հա։ Իրանք առաջնորդին սոցիալական խնդիր լուծելու հարց ունեն, եւ սա այդ պատճառը, որ այդ հարցակումը, որ տեղ ունեցավ պետության կողմից, այսինքն ոստիկանի կողմից, եթե չեմ սխալ, անգամ այդ ոստիկանն էլ կին էր, եւ անհարգալից վերաբերմունքը, ինքը հենց դա է պատճառը, որ բոլորին Թունիսում ոտքի անեց, այդ Թունիսի օրինակով բոլոր, գրեթե բոլոր, առանց չափազանցության, առանց խտրականության բոլոր արաբական երկրներում այս խնդիրը եղավ։ Թունիսի նախագահը Բեն Ալին, որն արդեն սկսել էր անհանգստանալ անընդհատ մեծ թափ հավաքող ցույցերից, քաղաքացիներին առաջարկեց 500,000 նոր աշխատատեղ ու գների իջեցում։ Նա անգամ այցելեց հիվանդանոց, որտեղ դանդաղ մահանում էր Մուհամմեդ Բուազիզին, բայց արդեն շատ ուշ էր։ Ինքնահարկիզման նոր փորձեր եղան, իսկ գործողությունների համակարգման համար ակտիվիստները օգտագործում էին Facebook-ն ու Twitter-ը։ Հենց այդ պատճառով հեղափոխությունների այս շարքը կոչվեց կիբերհեղափոխություն։ Ընդամենը 1 շաբաթ անց կիբերհեղափոխությունը կլանեց ամբողջ երկիրը։ Հենց այդ ժամանակ ինտերնետում հայտնվեց նախագահի նրա ընտանիքի բանկային հաշիվների մասին տեղեկատվություն։ Ցուցադրվեց այն ամբողջ ճոխ կյանքը, որում ապրում էր Բեն Ալին իր կնոջ հետ, ու սա բեկումնային եղավ Թունիսի համար։ Գազազած ամբողջին այլևս հնարավոր չէր կանգնեցնել։ 2011 թվականի հունվարի 14-ին Հաբիբ Բուրգիբի անվան պողոտայում հավաքվեց 1 միլիոնից ավելի մարդ։ Բախումները սկսվեցին ոստիկանության ցուցարարների միջև։ Հենց այդ օրը նախագահ Բեն Ալին ստիպված եղավ փախչել երկրից։ Երբ որ արաբական աշխարհը ձևավորվում էր, կամ անկախ պետություններն էին ձևավորում Օսմանյան կայսրության փլատակների վրա, այստեղ երկու հիմնական տենդենս կար. կրոնական, այսինքն, որը որ գրավիչ էր մարդկանց այն հատվածներում, որտեղ որ հետո ձևավորվեցին արաբական անկախ պետությունները, այսինքն, մարդկանց գրավում էր իսլամը, որովհետև իսլամը շատ խոր արմատներ ունի այստեղ արաբական հասարակություններում, կար լրջագույն զբաղվածության խնդիր, այսինքն, այդ մարդիկ կոնկրետ երիտասարդները կոնկրետ աշխատանքի խնդիր ունեն, իրենք ամբողջ օրը պարապեն, իրենց պետք էր զբաղմունք, իրենց պետք էր հավատ, նպատակ, այդ հավատի նպատակի հետևից գնալու համար, որ ինչ որ փուլում կարողանան ուրեմն հասնել փոփոխությունների իրենց երկրում, եվրոպական երկրների այդ բաղձալի օրինակով, Միացյալ Նահանգների բաղձալի օրինակով, եւ այդ բարքերը, այդ իրենց համար հնարավորությունները, այդ բաղձալի կենցաղը իրենց երկիր եւս բերելու նպատակով։ Թունիսյան հեղափոխությունը հետագայում կանվանան երկրորդ հասմիկյան հեղափոխություն։ Ինչու՞։ Ամենայն հավանականությամբ առաջինի հետ զուգահեռներ տանելով, բայց այդ զուգահեռները խիստ հարաբերական էին ու շատ մեծ վերապահումներով։ 1987 թվականի նոյեմբերի 7-ին այն ժամանակ դեռ վարչապետ Բեն Ալին արեց ամեն ինչ, որպեսզի գործող նախագահ Հաբիբ Բուրգեբան, ով վաղուց արդեն հատել էր 80-ի շեմը, հրաժարական տա։ Հայտարարեցին, որ նախագահի պաշտոնը թողել է առողջության վատթարացման պատճառով։ Թոշակի անցնելուց հետո Բուրգիբան խաղաղ կյանք ապրեց։ Դա շատ փափուկ պալատական հեղաշրջում էր, առանց որևէ ուժի կիրառման։ Ամենայն հավանականությամբ հենց դրա համար էլ այն անվանեցին ծաղկի անունով, որը Թունիսի խորհրդանիշերից է՝ հասմիկյան հեղափոխություն։
կառավարման սկզբնական տարիներին Բենալին բավականին առաջադեմ բարեփոխումներ արեց։ Դրանք հաճախ նաև համեմատում են Գորբաչովյան պերեստրոյկայի հետ։ Ու ահա տասնամյակներ անց տեղի ունենում երկրորդ հասմիկյան հեղափոխությունը, որն արդեն այդքան էլ փափուկ չէր։ Սոցիալական բողոք, անտանելի պայմաններ, գործազրկություն ու 219 զոհ։ Նրանք արաբական գարնան առաջին, բայց ցավոք բնավ ոչ վերջին զոհերն էին։ واصلوا معكم مسيرة العبور إلى المستقبل متحملا المسؤولية وأمانتها Tunisian իրադարձություններն իրենց արձագանքը գտան Եգիպտոսում, որտեղ իշխանության գլխին արդեն 30 տարի գտնվում էր Հոսնի Մուբարակը։ Նախկին ռազմական օդաչուն ռազմաօդային ուժերի հրամանատարը 1981 թվականին հրաշքով ողջ մնաց այն բանից հետո, երբ նա նախորդի Եգիպտոսի նախագահ Անվար Սադաթի վրա մահապորս կատարեցին, ու երբ արդեն ինքը զբաղեցրեց նախագահի պաշտոնը, սկսեց կոռուպցիայի դեմ անզիջում պայքար, հատկապես նախկին նախագահի մտերիմ շրջապատում։ Հենց Մուբարակի օրոք Եգիպտոսը կարողացավ նորմալ հարաբերություններ հաստատել արաբական աշխարհի ու արևմտյան Եվրոպայի երկրներ ԱՄՆ-ի ու ԽՍՀՄ-ի հետ։ Բայց տասնամյակներ անց Մուբարակին այլևս չէին ընկալում որպես կոռուպցիայի դեմ պայքարի առաջամարտիկի, այլ ճիշտ հակառակը։ Նրա նախկին մականունը պարոն ազնվություն։ Հիմա արդեն արտաբերում էին սարկազմով, իսկ երիտասարդների մոտ հին նախագահն ընդհանրապես որևէ հեղինակություն չուներ։ 85 միլիոնանոց երկիրն ընկղմվեց քաոսի մեջ ընդամենը 18 օրում։ Գործազրկության ու գնաճի դեմ առաջին բողոքի ցույցերն անցկացվեցին 2011 թվականի հունվարի 25-ին։ Իշխանություններն անմիջապես ուշ կիրառեցին, զոհվեց 84 մարդ։ Նրանց գնդակահարեցին, տարօրեցին ռազմական տեխնիկայով կամ էլ թունավորեցին գազով, բայց դա միայն ավելի գերգռեց կատաղած ամբոխին ու նոր անկարգություններ հրահրեց։ 2011-ի փետրվարի 4-ին Մուբարակի ժառանգականի պահանջով Էլ-Թահրիրի հրապարակում հավաքվեց 1 միլիոն մարդ։ Տեսնելով, որ հեղաշրջումն անխուսափելի է, բանակը հրաժարվեց պաշտպանել նախագահին։ Ընդամենը մի քանի օր անց նա հրաժարական տվեց ու ձերբակալվեց, բայց դա Եգիպտոսին հանգստություն չբերեց։ Եգիպտոսին դեռ սպասում էր 2 տարվա արյունալի պայքար։ Քաղաքական ուղղությունները պայքարում էին իշխանության համար, ժողովուրդը նորմալ կյանքի, որի մակարդակն ավելի ընկավ։ Ռազմական վերախավը նույնպես մտել էր պայքարի մեջ, որպեսզի ազատություն վերցրի քաղաքացիական ինստիտուտների վրա։ Այս ամենն ուղեկցվում էր սահմանադրական ու տնտեսական ճգնաժամով, արյունալի բախումներով ու բազմաթիվ զոհերով, կրոնական հողի վրա սպանություններով ու սրբավայրերի ոչնչացումով, ինտերնետի արգելքով ու ռազմական դերությամբ։ Այդ հարվածան քաղաքականությունը այդ իրավիճակները կառավարելու պահելու համար էր, բայց այդ քաղաքականության համատեքստում մի հատ բաղադրիչ կա, որը ներառում էր երիտասարդության հետ աշխատանք, այսինքն երիտասարդության հետ աշխատանք, որը ենթադրենք հիմնական շեշտադրում ուներ նրանց գիտակցական մակարդակի, իրենք իրենց իրավունքների պաշտպանության, այդ իրավագիտակցության բարձրացման համատեքստում։ Նպատակը ազդեցության լծակներ ստեղծելն էր երիտասարդության, որտեղ երիտասարդությունը այն հասարակության այն շերտն է, որի վրա ազդելը շատ հեշտ է, և այն շերտն է, որի միջոցով փոփոխություն իրականացնելը շատ հեշտ է։ Երիտասարդները կրթական առումով, գիտակցական առումով այդ դեռևս լիարժեք չձևավորված հասարակության այդ շերտն են։ Կնրանց ուղեղներում, եթե ճիշտ աշխատես քաղաքական եղանակով, ճիշտ կրթական քաղաքականությամբ, կարող ես ուրեմն հասցնել այն, ինչ քեզ անհրաժեշտ է քո քաղաքականության համար, և եվրոպական երկրները դա իրականացնում են։ Եվ այդ երիտասարդների միջոցով իրենք փորձում էին հասնել այսպես կոչված ժողովրդավարացման իրենց հարևան տարածաշրջաններում։ Նայեք այս մարդուն, անունը Մուհամեդ Ալ-Բարադեյ, ՄԱԳԱՏԵ-ի նախկին ղեկավարն է, դա միջուկային էներգիայի միջազգային կազմակերպությունն է, նաև խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր։ Բավականին պարադոքսալ է հնչում, բայց հենց նա էր ամենաշատը համապատասխանում մահմեդական կարգերը հարգող լիբերալ նախագահի պաշտոնին, ամեն դեպքում ԱՄՆ-ը դրա վրա հույս էր դրել։ Այդ հույսով էին տոգորված նաև Եգիպտոսի մտավորականների մի մասը, գունավոր հեղափոխության տիպիկ, նույնիսկ դասագրքային կերպար, արևմտամետ լիբերալ։ Ալ-Բարադեյն այո լիբերալ էր, այո արևմտյան թևի ներկայացուցիչների վերջով թեկնածու էր, բայց չմոռանանք, որ համաժողովրդական ցասումը հետ Մուբարակյան ժամանակաշրջանում, և այդ ցասումը ուղղորդելու մուսուլման եղբայրների վճռականությունը, իսկ Եգիպտոսում մուսուլման եղբայրները հենց Եգիպտոսից են դուրս եկել, տարապես Մուհամեդ Ալ-Բանան 30-ականներից սկսած լուրջ բջիջներ, ինստիտուտներ, կառույցներ, ցանցեր ունեն այդտեղ, և կապիտալ ամենակարևորը,
այդ ցասումը ուղղորդելու եւ վերս խլելու, հա, հեղափոխական ալիքը խլելու, բավական հետաքրքիր զուգահեռ կա լինի անցկացնել մեր տարածաշրջանի որոշ երկրների հետ։ Այնպես ինչպես 2018 թվականին այդ ժողովրդական ցասումը խլվեց մի ուժի կողմից, բայց մուսուլման եղբայրները չկարողացան ճիշտ ուղղորդել այդ էներգիան։ Տապալվեց, որովհետեւ չգիտեմ, դրսից բերում էին արևմտքում կամ զարգացած երկրներում բարձրագույն կրթություն ստացած մարդկանց, որոնք որ իհարկե այն չափորոշներին, որոնք որ ուզում էր Միացյալ Նահանգները կամ արևմտյան երկրները համապատասխանում էին, բայց իրենց ոչ մի չճանաչում երկրի ներսում, եւ իրենք այնտենց ինչ-որ կղզյակի նման բաներ դարձան։ Քաղաքական ասպարեզում հայտնվեց մուսուլման եղբայրներ խմբավորման ներկայացուցիչ Մուհամեդ Մուրսին։ Նրան աջակցեցին հիմնականում անգրագետ ու որևէ կրթություն չունեցող գյուղացիները, որոնք Եգիպտոսում մեծամասնություն էին կազմում։ Սա խառնեց Վաշինգտոնի ու եվրոպական մայրաքաղաքների խաղակարտերը, որովհետև հեղափոխությունն այլ ուղղությամբ գնաց, բայց միայն այս էտապում։ Մուսուլման եղբայրներ, քաղաքական կրոնական կազմակերպություն։ Դրա գործունեության նպատակն արաբական աշխարհը ենթարկելն է սուֆիզմի կանոններին, այսինքն ստեղծել արաբական թեոկրատական պետություն։ Հայտարարում են բարոյական զտման մասին։ Նպատակը ամեն գնով ստիպել արաբական երկրների ղեկավարներին ընդունել իսլամական օրենքներն ու մարդու բարքը։ Շատ պետություններում հայտարարված է որպես տերրորիստական խմբավորում, հատկապես արաբական երկրներում։ Մուսուլման եղբայրներ կազմակերպության գործունեությունը Եգիպտոսում արգելվել է դեռ 1950-ականների կեսերին, բայց մշտապես տարբեր խողովակներով փորձել են այս կամ այն կերպ ազդեցություն ունենալ քաղաքականության վրա։ Ամբողջ թափով իրենց գործունեությունը վերսկսեցին միայն Մուբարակի տապալումից հետո, բայց նրանց հանդեպ հետաքրքրության կտրուկ աճն ու եգիպտացիների հավատն առ այդ կազմակերպություն բացատրելի է։ Արևմտյան արժեքներից նրանք հիասթափվել էին ու այդ պատճառով էլ վերադարձան իրենց արմատներին։ Նրանց թվում էր, թե այդ կերպ Եգիպտոսը կկարողանա վերադարձնել սեփական դեմքը։ Չստացվեց։ Իսլամի ակտիվությունը եւ ընդհանրապես արաբական խալիֆայության ձևավորումը եւ այլն դա կապում են 7-րդ դարի իրողությունների հետ։ Եվ եթե մենք խոսում ենք իսլամական արմատականության մասին կամ առավելես ծայրահեղ արմատականության մասին, նրանց հենց գաղափարախության կիզակետում վերադառնալ դեպի արմատներ, այսինքն հիմքը ամեն ինչի արդարացումը, ամեն ինչի եւ լուծումները գտնել վերադարձի գործընթացով։ Երիտասարդ դա ինքը հասարակությունը որպես այդպիսին, գործազրկության բավական բարձր մակարդակ, սոցիալական լուրջ խնդիրներ եւ իրանց փորձում են տեսնել այս կամ այն իրողությունների մեջ ակտիվությամբ։ Եվ դա նաեւ նպաստեց նրան, որ նույնիսկ եթե արաբական գարունը սկսվեց եւ շատ երիտասարդներ չեն կողմնորոշված դեպի ուր հարել, եւ պարզ դարձավ, որ իսլամական կարգախոսները եւս մեկ անգամ այսպես իրենց մեջ արթնացան։ Մուսուլման եղբայրներն իշխանության գալուց անմիջապես հետո սկսեցին աշխարհիկ Եգիպտոսի ռադիկալ իսլամացումը։ Դրան էլ գումարած նոր սահմանադրությունը, որ ստեղծված է շարիաթի օրենքների հիման վրա, դժգոհությունների նոր ալիք բարձրացրեց Եգիպտոսում։ Արդյունքում պաշտպանության նախարարը տապալեց Մուրսին։ Հիմա պատկերացրեք Իսրայելի կողքին Եգիպտոսը, ամենածանրակշիռ պետությունը, շարիաթով առաջնորդվեց։ Սա կլիներ ընդհանրապես տարածաշրջանի փազլի փլուզում, եւ եթե հարկ լիներ Եգիպտոսում մտնեին փողոցներում 100 հազարավոր մարդկանց սպանեին, դա կանեին։ Եվ այստեղ է, որ բանակի գործոնը շատ էֆեկտիվ գործեց, և բանակը հրաժարվեց զենք բարձրացնել ժողովրդի դեմ։ Փոխարենը նախընտրեց հեղաշրջման տարբերակը, պալատական հեղաշրջման տարբերակը, և այդ շարիաթի մասին խոսողին ճաղերի ետևում գցել է։ Այնպես չէ, որ Եգիպտոսի ժողովուրդը դիցուկ գիտակցում է, որ այո, ինքը տարածաշրջանում այդ մեծ դեր ունի եւ այստեղ պետք է շարիաթով կարծի։ Եգիպտոսի հասարակությունը բազմաշերտ է։ Եգիպտոսի ֆոնին Լիբիայում կյանքի մակարդակն անհասանելի երազանք էր տվել։ Դա հնարավոր եղավ նավթի շնորհիվ, որը կերակրում էր բացառապես բոլորին՝ եւ վերնախավին, եւ հասարակ քաղաքացիներին։ Ամեն դեպքում նման սոցիալիզմի համար պետք էր վճարել իշխանությունների հանդեպ լոյալությամբ, իդեմս գնդապետ Մուամար Քադաֆի, բայց Լիբիայի ժողովրդին առանձնապես հետաքրքրյալ չէր իշխանությունը, քանի որ բավական լավ սոցիալական պայմաններ էին ստեղծվել։ Նա կառավարում էր ավելի քան 40 տարի ու չէր հանդուրժում մրցակիցներին։ Այսքանով հանդերձ բավականին էքսցենտրիկ էր ու հաճախ հրփչացնում հարաբերություններն իր հարևանների հետ։ Իրենց համակով սահմանակից պետություններից միայն Սուդանի հետ չպատերազմեց։ Արևմուտքում Ռեյգանը նրան կատաղած շուներ անվանում, բայց այսքանով հանդարտ նրան ներում էին, արեկների վրա էլ աչք էին փակում։ Լիբիական նավթը չափազանց արժեքավոր էր։ ԱՄՆ անգամ պատրաստ էր ներել Անգլիայի ու Ֆրանսիայի վրա կազմակերպած ահաբեկչությունը, եթե չհատեր կարմիր գծերը։
Քադաֆին իր կառավարման հենց սկզբից տարված էր պանարաբիզմի գաղափարով ու առաջին տարիներին կարողացավ այդ գաղափարով վարակել նաև մյուս արաբական երկրների ղեկավարներին։ Թեև հետագայում բոլորի հետ հարաբերությունները փչացրեց, ամեն դեպքում հասավ այն կարգավիճակին, որ Լիբիային այլևս դադարել էին ընկալել որպես երկրորդական ինչ-որ միավոր։ Էլ ինչու 2011-ին նրա դեմ հանեցին սեփական ժողովրդին այն նույն երկրների նախագահները, որոնք դեռ 3 ժպիտով նրա ձեռքն էին սեղմում։ Նա պաշտոնապես պատերազմ հայտարարեց ամերիկյան դոլարին։ Դա ինքնասպանություն էր։ Ինքը լիբիական բացառիկ մոդելն է, նման մոդելը չկար ժողովրդավարից։ Ինքը լիբիական մոդել է, բայց ինքը որևէ կերպ դու չես կարող իրան զուգահեռ տանես նաև օրինակ արևմտյան ժողովրդավարությունների հետ։ Ինքը առանձին մոդել է, իսկ օրինակ արևմտքին դա չէր կարող ձեռնտու լինել։ Արևմուտքին պետք է իրանց գաղափարախոսությամբ, իրանց կառավարման մոդելներով, ուրեմն պետություններ այս տարածաշրջանում։ Նույնը նաև այդ արաբական միջավայրում, ասենք իրանց պետք չէ ժողովրդավարություն, իրանց պետք չէ ջամայիրը, իրանց պետք է իրանց ավտորիտար վարչակարգերը, որ տասնամյակներ շարունակ իշխեն, հետո իրանց, այսինքն առաջնորդների գնալուց հետո իրանց լոյալ մարդիկ եւ ուժեր կան իշխանում։ Այնպես որ դա էր պատճառը, որ այդ մոդելը եւս չընկալվեց։ Լիբիան պայթեց 2011 թվականի փետրվարի 15-ին։ Քադաֆի հրաժարականի պահանջով մարտիկ դուրս եկան փողոց ու սկսվեցին մասսայական անկարգություններ։ Քադաֆին սակայն այս ամենին բավականին հանգիստ էր վերաբերում։ Երիտասարդների ինչ-որ մի խումբ թմրանյութերի ազդեցության տակ հարձակվում են ոստիկանական բաժանմունքների վրա ու զենք են գողանում։ Նրանք չեն հարգում իրենց պետությունը, փորձում են նմանակել Եգիպտոսին ու Թունիսին, ցանկանում են Լիբիան վերածել իսլամական պետության, նոր Աֆղանստանի։ Այդ առնետներին մանիպուլացնում են արտասահմանյան ուժերն, այդ թվում Ալ-Ղաիդա։ Բայց Քադաֆին թերագնահատեց սպառնալիքը։ Արդեն 3 օր անց ապստամբները գրավեցին առաջին քաղաքը Ալ-Բայդան։ Ուժերների մի մաս անցավ ապստամբների կողմը։ Ստեղծվեց Լիբիայի ժամանակավոր կառավարություն։ Ծայրահեղ լարվեցին Լիբիայում ապրող բեդուինական ցեղերի հարաբերությունները։ Երկրում քաղաքացիական պատերազմ սկսվեց։ Ինքը Իրանով վտանգավոր էր մուսուլմանական միջավայրի համար, բայց այդ բոլոր արաբական երկրները, մուսուլմանական երկրները, իրենք շատ պահպանողական բնույթ ունեն, շատ պահպանողական։ Այսինքն իրենց համար որևէ նոր փոփոխություն կամ իրենց համար ընդունված կառավարման մոդել, ասենք, հարաբերություններ, ասենք, հա, դրանից բովանդակային առումով տարբեր իրողություն անգամ կենսական վտանգ է որպես գնահատում։ Ինչպես մի ժամանակ Հարավսլավիայում, հիմա արդեն ՆԱՏՕ-ի ռմբակոծությունների թիրախը դարձավ Լիբիան։ Փաստացի դա ներխուժում էր ինտերվենցիա։ Քաղաքական լեզվով այն կոչվում էր խաղաղ բնակիչների պաշտպանություն, բայց այն հանգամանքը, որ այդ ռմբակոծություններից այդ նույն խաղաղ բնակչությունն էր զոհվում, այն էլ հարյուրներով, ոչ ոքի առանձնապես չէր հետաքրքրում։ Ինչու չի հետաքննվում Սադամ Հուսեյնի սպանությունը։ Արաբական լիդերին կախեցին։ Դուք ծիծաղում եք, բայց ապագայում կարող եք չկասկածել, ձեզ նույն ճակատագիրն է սպասվում։ Մի օր Ամերիկան կարդարացնի նաև մեր կախաղանը։ Ի տարբերություն Թունիսի ու Եգիպտոսների ղեկավարների, Մուամար Քադաֆին պինդ ընկույզ դուրս եկավ։ Նրան բռնեցին վիրավոր վիճակում 2011-ի հոկտեմբերի 20-ին։ Մի քանի ժամ տևած կտանկների ծաղրից հետո գնդապետը մահացավ։ Ժամանակին ասել էր, որ կմահանա իր նախապապերի հողում որպես տարապյալ։ Հենց այդպես էլ եղավ։ Տեսեք, Քադաֆին անձամբ փորձեց մի քանի երկրի հետ, արաբական երկրի հետ միասնության հարթակստաց։ Եգիպտոսի հետ, Սիրիայի հետ, 73 թվի պատերազմին բավական լուրջ աջակցություն ցուցաբերեց Լիբանանի քաղաքացիական պատերազմում իր այսպես կոչված չեզոքության խնդիրը փորձեց լուծել, բայց օրինակ հակաիրանական, հակաշիական լուրջ գործունեություն էր ծավալում իմամ Մուսա Սադրի արվանգումը, որ շիաների հոգևոր իմամն էր համարվում, ամենագլխավոր իմամը, արվանգումը Լիբիայում եւ պրոշիական կազմակերպությունների հալածանքները, այդ ամբողջը հենց լիբիական բանտերում են տեղի ունեցել, այնպես չէ, որ լիարժեք կարելի է ընդունել։ Ինչ ունեն լիբիացիները Քադաֆիի օրոք։ Ընտանիքի յուրաքանչյուր անդամի համար պետությունը տարեկան $1000 դոտացիա էր վճարում։
անաշխատունակության նպաստը $730, մուշկուրերի աշխատավարձը $1000, յուրաքանչյուր երեխայի համար պետությունը վճարում էր $7000, նորապսակներին միանվագ տրամադրում էին $64000 բնակարան գնելու համար, սեփական բիզնես բացելու համար կառավարությունը միանվագ տրամադրում էր $20000, կրթությունն ու բժշկությունն անվճար էր, արտասահմանում կրթության ու վերապատրաստման համար վճարում էր պետությունը, գոյություն ուներ դեղատների ցանց, որոնք անվճար դեղ էին դուրս գրում, բնակարանային վճարներ չկային, էլեկտրաէներգիան անվճար էր, մեքենայի ու բնակարանի համար վերցրած վարկերն 100% էին, իսկ ավտոմեքենա գնելու դեպքում մինչև 50%-ը վճարում էր պետությունը, բենզինը ջրից էժան էր, 1 լիտրը 14 ցենտ, Քադաֆիի կառավարման 40 տարիների ընթացքում մանկական մահացությունների թիվը նվազել էր 9 անգամ, իսկ կյանքի միջին տևողությունը 51 տարեկանից բարձրացել էր մինչև 75 տարեկան, բայց ասել, որ Քադաֆիի օրոք մարդիկ լավ էին ապրում, Տրիպոլիում եւ Բենգազիում նորմալ էին ապրում, որովհետեւ այդտեղ կար հնարավորություն բնական ռեսուրսների եւ արևմտյան տեխնոլոգիաների, մասնավորապես իտալական եւ ֆրանսիական տեխնոլոգիաների եւ ներդրումների շնորհիվ մարդիկ ինչ-ինչ հարստություն են կարողացել կուտակել, բայց ասեմ ձեզ, Լիբիայի բնակության ավելի քան 70%-ը եղել է շատ ցածր աղքատության շեմին ապրող, գրագիտության մակարդակը շատ ցածր է եղել, այսինքն Քադաֆին նույն որոշեց, որ մագիստրոսական կրթություն անհրաժեշտ չէ եւ հնարավոր է համալսարանական կամ բուհական կրթությունը 4 տարուց նվազեցնել 3 տարու եւ 3 տարվա ընթացքում իրենց իրիսկ ընդունած կանաչ գիրքը հանգիրանել սովորել եւ աշխատել պետական հիմնարկներում։Թունիսում, Եգիպտոսում ու Լիբիայում ընթացող իրադարձություններին ուշի-ուշով հետևում էր ամբողջ աշխարհը։ Հյուսիսային Աֆրիկայի ապստամբության պատկերը ստեղծում էր Al Jazeera հեռուստաընկերությունը։ Տեսանյութերը տարածվում էին ամբողջ աշխարհով մեկ ու հենց այս նկարահանումներով էլ ամբողջ աշխարհը պատկերացում էր կազմում տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Al Jazeera-ի ցուցադրած կադրերում Քադաֆիի հավատարիմ ուժերը դաժանորեն սպանում էին սեփական ժողովրդին, իսկ այն ՆԱՏՕ-ի հրթիռները խփում էին բացառապես ռազմավարական նշանակության ու ռազմական օբյեկտներին, պահպանելով խաղաղ բնակչության կյանքը։ Իրականում նման լուսաբանում ազդեցության գործիք էր, որը հրահրեց նաև հետագա զարգացումները։ Հենց Լիբիայի հետ է կապված արաբական գարնան ամենախայտառակ մանիպուլաստող ու սուտ սենսացիան։ 2011 թվականի օգոստոսի 25-ին համաշխարհային հեռուստաընկերությունները ցուցադրում էին Լիբիայի մայրաքաղաք Տրիպոլիի գրավման տեսագրությունը։ Այդ ժամանակ նաև հայտարարվեց, որ Քադաֆին տապալել են ու նա այլևս չի կառավարում երկիրը։ Այս տեսանյութի ազդեցության տակ միանգամից 11 երկրի ղեկավար շտապես ճանաչան ժամանակավոր կառավարության գործունեությունն ու լեգիտիմությունը, բայց ավելի ուշ մասնագետներն ուշադրություն դարձին մի փոքրիկ դետալի վրա։ Դուք էլ նայեք, խոսքը ապստամբների թիկունքում գտնվող պատերի վրայի զարդանախշերի բացակայությունն է, ու ամեն ինչ միանգամից պարզ դարձավ։ Պատերն ամենահասարակ բուտաֆորիային դեկոր, իսկ Տրիպոլիի առումը նախապես նկարահանվել էր կինոստուդիայում։ Որն է նպատակը? Արագացնել դիկտատորին իշխանությունից զրկելու գործընթացը։ Ընդ որում, երբ այս սկանդալի մասին բարձրաձայնեցին իտալական թերթերը, մեծ աղմուկ չբարձրացավ ու բոլորը միանգամից լռեցին։ Արաբական գարնան վրա մեծ, նույնիսկ որոշիչ ազդեցություն ունեցան ԶԼՄ-ները, բայց ոչ թե պետական, այլ մասշտաբով, նույնիսկ գրպանային, որոնք ֆինանսավորվում էին արևմտյան ֆոնդերից։ Բլոգներում ու սոցիալական ցանցերում արված գրառումները փողոց էին անում հազարավոր մարդկանց, համակարգում էին իրենց գործողությունները, նույնիսկ կտրուկ քայլերի են դրդում։ Ինչպես փորձը ցույց տվեց, արխաիկ ռեժիմների ղեկավարները բառացիորեն անպաշտպան էին Twitter-ի ու Facebook-ի դիմաց։ Կիբերհեղափոխության ղեկավարներն արտակուս ժողովրդական զանգվածների ղեկավարները այդքան էլ չեն հիշեցնում։ Խնդրեմ, տեսեք, to topple dictators. Google-ի մերձավոր արևելյան բաժնի ղեկավար Վայել Գոնիմն է։ Ապրելով Դուբայում նա դեռ 2010-ի հունիսին Facebook-ում ստեղծեց Հակա Մուբարակյան խումբ, իսկ արդեն դեկտեմբերին, երբ օրական նրա էջ մտնում էր 500,000-ից ավելի մարդ, բոլորին կոչ արեց փողոց դուրս գալ, ու նրան լսեցին։ Երբ հարցազրույցներից մեկում նրան հարցին, որ երկրում է սկսվելու հաջորդ հեղափոխությունը, նա ասաց. Facebook-ից հարցրեք։ 90-ականների այն տեխնոլոգիական հեղափոխությունը, որ արբանյակների միջոցով, սատելիտների միջոցով մարդիկ հնարավորություն ունեցան այլանդրանքային լրատվություն եւ ինֆորմացիա ստանալ արևմուտքից։ Մենք հաճախ գործոնները փորձում ենք դիտարկել բացառապես ներքին կամ արտաքին համատեքստում, բայց անտեսում ենք տեխնոլոգիական առաջընթացի ընդառաջ հնարավորությունները։ Օրինակ 90-ականների սկզբին արաբական տարբեր երկրների գրեթե բոլոր տների կտուրների ընտանիքներին հենց այդ արբանյակները տեղադրված էին եւ իրենք հնարավորություն ունեցան հակաիշխանական եւ լրահոսի եւ վելոցական տարբեր հաղորդումների ականատեսը լինել, հաղորդակիցը լինել եւ կամաց-կամաց սկսեցին կազմակերպել։
ի վերջո ավտորիտար կամ տոտալիտար համակարգերում մերձավոր Արևելյան։ Կա այսպիսի խնդիր։ Եթե ճանճը սահմանը պիտի հատի, անպայման պիտի բարևի և հաշվետվություն ներկայացնի, բայց Արևմուտքը գտավ այդ հասարակություններ ներթափանցելու գաղափարական և ինֆորմացիոն օգտվածությունը և այդ բոլոր ալիքների միջոցով կարողացավ իր ամբողջ նպատակներին հասնել։ Թունիսը, Լիբիան ու Եգիպտոսը դրանք պարզապես ամենավառ օրինակներն են, թե ինչ էր կատարվում Հյուսիսային Աֆրիկայում 2010-11 թվականների։ Բայց արաբական գարունը այսքանով չհամապակվեց, այն տարածվեց 22 պետության վրա։ Եմենում ավելի քան 1 տարի շարունակվում էր կառավարության ու ապստամբների հակամարտությունը։ Մասսայական բողոքի ցույցեր սկսվեցին Ալժիրում, Մարոկոյում, Իրաքում, Հորդանանում ու Օմանում։ Ցույցեր սկսվեցին Քուվեյթում, Լիբանանում, Մավրիտանիայում, Սուդանում, Ջիբուտիում ու Սաուդյան Արաբիայում։ Կողքից նայելիս վիրուս էր հիշեցնում, որ նախնա տարածվում հաշվի չառնելով որևէ սահման։ Պատմության մեջ նմանատիպ բան եղել է 19-րդ դարի կեսերին։ Այդ ժամանակ ամբողջ Եվրոպայում մեկ տարածվեց հակաֆեոդալական հեղափոխությունների մեծ ալիք։ Այդ շրջանը կոչեցին ազգերի կամ ժողովուրդների գարուն։ Արաբական գարուն ձևակերպումը փոխառնվել է հենց այստեղից։ Ամերիկյան եւ արեմտյան քաղաքականության հարացույցը այն պետությունների նկատմամբ էր, որոնք 50-ական թվականներին կազմում էին արաբական դեմոկրատիա շարժ։ Եգիպտոսը, Սիրիան, Թունիսը, որը գլխավորապես աջակցել էր նաև, և Եմենը։ Նույն Աբդունասերի կառավարման տարիներին Եգիպտոսի ամենամեծ աջակցությունը եղել է հենց Եմենին, որի արդյունքը նաև եղավ հետագայում հյուսիսային և արևային Եմենների միավորումը։ Այսինքն արաբական գարունը տեղի ունեցավ այն երկրներում, որոնք միաժամանակ արաբական դիմադրության ֆրոնտն էին կազմում եւ հակաիսրայելական եւ հակաարեմտյան հստակ դիրքորոշում ունի։ Ինչու Եգիպտոսում բանը չգնաց քաղաքացական պատերազմի դրամաբանության, որտեղ Եգիպտոսը չափազանց կարեւոր է արևմուտքի համար եւ արևմուտքը ամեն հնարավորն արեց այնտեղ իրավիճակը վերահսկելի պահելու համար։ Ինչու Սիրիայի մեջ նույն պրոցեսները գնացին քաղաքացական պատերազմի դրամաբանության, ինչու Եմենում, որտեղ այնտեղ կար ահռելի շահերի բախում, աշխարհակահաղական բախման հնարավորությունը, տարածաշրջանային մրցակցություններ, որ առանձին երկրներում հասցրեց ուրեմն քաղաքացական պատերազմ։ Արաբական գարնասկզբում բոլորը կարծում են, որ բողոքի ցույցերը բացառապես այդ երկրների ներսում առաջացած խնդիրների արդյունք են։ Սակայն ժամանակի ընթացքում արդեն ավելի վստահ են խոսում բոլորը նրանք, ովքեր այս ամենում յուրատեսակ պլան էին տեսնում։ Ու այդ ասաստերը Միսուարիում ստացան ամերիկյան սենատոր Ջոն Մքեյնի հայտարարությունից հետո։ Եգիպտոսի իրադարձություններն իրենց հետ կբերեն շարժումների մի ամբողջ չխթա՝ ի պաշտպանություն մարդու իրավունքների ու ժողովրդավարության։ Ու դա պետք է ստիպի Ռուսաստանի ու Չինաստանի նման պետություններին վերանայել իրենց քաղաքական կառուցվածքը։ Քադաֆի իսպանությունից հետո Պուտինի փոխարեն ես հանգիստ չէի նստի Կրեմլում։ Այս տեսակետը առաջ էին տանում հատկապես ռուսական քարոշչական շրջանակները, որտեղ կարող է նաև չափազանցություն լինել, սակայն այս տեսակետի օգտին խոսում են նաև ռուսների հետ կապ չունեցող փաստերը։ Իհարկե գուցե ոչ այն մասշտաբներ, ինչպես փորձում են ներկայացնել, բայց դրանք կան, որոնցից մեկն էլ քիչ առաջ ցուցադրեցին։ Սա հետևանք է նախ եւ առաջ այդ երկրներում տեղեկատվական խիստ համապատակ ուրեմն եւ վերահսկող պետության կողմից վերահսկող քաղաքականության, երբ որ պետությունը հասարակությանը ցույց էր տալիս ավանդաբար այն, ինչ իրենց պետք է։ Դա հետևանք է նրա, որ օրինակ այդ նույն հասարակությունները, արաբական հասարակությունները իրեն գրագետության խնդիր ունեին եւ այսպես արտաքին եւ օտար լսարանին հետևելու մեծ հնարավորություն չունեին եւ այսինքն տեղում բլոգերը, արաբ-թունիսի բլոգերը, եգիպտացի, լիբիացի, սիրիացի, հա, ինքը դարձում էր տեղեկատվության տրամադրման սկզբնական որպես օղակ եւ ասեմ ավելին, որ օրինակ բազմաթիվ կարեւոր լրատվամիջոցներ, նաեւ միջազգային, իրենք սկսեցին քեզ այդ բլոգերների հետ աշխատելով, նրանց հղում անելով, ուրեմն նրանց նկարածը, նրանց տարածածը վերածել շատ կարևոր եւ բավականաչափ այսպես թիրախային նշանակության լրատվական նյութի։ Կարողացան արդեն այս տեսանյութերը տարածել եւ նման կերպով, անգամ շատ հաճախ արհեստական կերպով վերածվել ուրեմն իրենց երկրներում իշխանությունների դեմ իրականացող գործողություններ գեներացնողի։
Արդեն 2015-ից արաբական գարնան մասին իրականությունը սկսեց կամաս-կամաս ջրի երես դուրս գալ։ Առաջին անգամ հայտնվեց տեղեկություն հատուկ դպրոցների մասին, որտեղ ակտիվիստեր էին պատրաստում, որոնք դեռ 2000-ականների կեսերից աշխատել էին Կովկասում ու Սերբիայում։ Այդ դպրոցներում պատրաստություն էին անցել Եգիպտոսից ու մյուս երկրների ժամանած ակտիվիստեր։ Կահիրեի ցուցարները չէին թաքցնում, որ ցույցերի ընթացքում իրենց սիստեմատիկ կերպով տաքսանուն ու կապի միջոցներ էին հասցնում։ Հեղափոխականները աջակցություն էին ստանում նաև մյուս երկրներում։ Նրանց խորհրդանիշը Սեխմաս Բռունսկը, մեկին մեկ սերբական ատպորիկը կնօրինակ դեր։ Ավելի ուշ այն դարձավ նաև վրացական հեղափոխության խորհրդանիշը։ Այս լոգոտիպը ստեղծել է բելգրացի Նենադ Պետրովիչը 1998 թվականին։ Սերբ ու արաբ հեղափոխականների խորհրդանիշների համակցումը պատահականության արդյունք չէ։ 2009 թվականի հունիսին Կանվասի խորհրդատուները դա ատպորի նոր անվանումն էր։ Սեմինարներ էին անցկացնում մերձավոր արևելքի վերաբերյալ։ Այդ ժամանակ երկու շաբաթ շարունակ վերապատրաստվում էին Եգիպտոսի, Ալժիրի, Թունիսի ու Մարոկոյի ակտիվիստերը, բայց իրենց միայն Սերբիայում չէ, որ վերապատրաստում էին։ Կահիրեում գտնվող ամերիկյան դեսպանատունը եգիպտոսցի ակտիվիստներին մեծ խմբերով տանում էր ԱՄՆ երկարատև կրթության ու վերապատրաստման, ու դա չէին անում գաղտնի, այլ բավականին բաց ու թափանցիկ ձևով։ Տեսեք Freedom House-ի կայքում տեղադրված պաշտոնական տեղեկությունը, որտեղ ասվում է, որ այն ժամանակվա պետ քարտուղարը Ռայսը հանդիպել է եգիպտոսի ռեֆորմատորների նոր սերնդի հետ։ Ինչ տվեց արաբական գարունը։ Խոշոր հաշվով ամբողջ աշխարհի համար ամենաակնառու հետևանքը ծայրահեղական իսլամիստերի ակտիվացումներ ու ասպարեզում հայտնվելը։ Քաղաքական Պարնասում մուսուլման եղբայրները երկար չմնացին, սակայն շուտով բոլորն իմացան, ինչ է իսլամական պետությունը։ Այդ քվազիպետության գլխավոր նպատակը Մարոկոից մինչև Կովկաս ու Միջին Ասիա ձգվող խալիֆայության ստեղծումն էր։ Իսլամական պետության ահաբեկչական էությունը միայն ընդգծում էր այն մեթոդները, որոնց միջոցով այդ նպատակը հնարավոր կլիներ իրագործել։ Արդարության համար պետք է նշել, որ իսլամական պետությունն արաբական գարնան արդյունքը չէր, դրա ծնունդը չէր, բայց այն կարողացավ ստեղծվել միայն արաբական գարնան շնորհիվ ստեղծված քաոսի ու ամենաթողության պայմաններում։ Ընդ որում, ի տարբերություն նշածս երկրների, Եգիպտոսի կամ Սիրիայի, սաուդարաբական անձնագիր ունեցողները շատ հանգիստ եւ ազատ կարողանում են ելմուտ ունենալ եվրոպական եւ ամերիկյան տարբեր մայրցամաքների տարբեր երկրներ։ Սա շատ կարևոր գործոն է հանգամանքի, որովհետեւ սիրիական կամ եգիպտական անձնագիր ունենալը բավական լուրջ խնդիրներ Եվրոպա մոտ գործելու համար։ Այսինքն գնալ այդտեղ, տեխնոլոգիական առաջընթացին հետևել, նորարարություններին հետևել, արդիականացմանը հաղորդակից լինել եւ այդ ամբողջը վերադարձնել բերել կամ հենց նույն Բելգիայում կամ Բրիտանիայում ցանցերը ստեղծել։ Հենց 80-ականներն էին, որ Լոնդոնում, Լոնդոնը դարձավ այն հովանոցը նույն այս երիտասարդներին, կրոնագետներին, բաց տարածք, ազատ հնարավորություն ուսում ստանալու, լեզու իմանալու եւ անգլերենով կամ հյուրընկալ երկրի, այսպես ասենք, լեզվով ցանցերը ստեղծել, բջիջները ստեղծելու։ Արեմուտքը երկար տարիներ ֆինանսավորեց այդ կազմակերպություններին, որպես կրոնական փոքրամասնություն, որպես քրիստոնյա իսլամ երկխոսության անվանտակ, ամենայն դեպս։ Գործ ի վերջո հաշվետվություն էր նաև ամբողջ աշխարհին ներկայացնելու, որ տեսեք երկխոսությունը այսպես է լինում, ժողովրդաբարությունը այսպես է լինում։ Եվ ինչ փաստի առաջ կանգնեցին, հա, մսկիտների համար տարածքներ տրամադրեցին, մսկիտներ ստեղծեցին Եվրոպայում հենց այդ տարիներին, դրան կարելի է գումարել նաև 50-ականների վերջ 60-ականներին Գերմանիայի եւ Թուրքիայի միջև ստորագրված պայմանագիրը, հա, արտագնա աշխատանքի մեկնողների։ Եվ այդ սերունդը սկսեց կամաց-կամաց կրոնական քաղաքականության գծով, հա, ակտիվանալ եւ այդ ամբողջը հետսհետե պետությունների վերահսկողությունից դուրս էր գալիս։ Բայց գլխավորապես քաղաքական կազմակերպությունների, քաղաքական ուղղվածության, կրոնական գաղափարախոսությամբ կազմակերպությունների եվրոպական եւ արեմտյան պետությունները առհասարակ հովանավորում էին, թե թիկունք էին կանգնում։ Ինչով ավարտվեց արաբական գարունը։ Ավարտվեց այն արդյոք։ Պետք է նշել, որ բոլոր 22 պետություններից միայն Թունիսն է, որ կարողացել է ուշքի գալ ու քիչ թե շատ ոտքի կանգնել։ Հիմա այնտեղ կա քիչ թե շատ ժողովրդավարական կառավարություն։ Մարդիկ էլ գոհ են, նորից զբոսաշրջիկների հոսք է սկսվել։ Սակայն այս պատկերը կարող ենք տեսնել միայն Թունիսում, երկիր, որտեղից սկսվեց արաբական գարունը։ Եգիպտոսում հեղափոխությունները դարձան ինչ-որ մշտական երևույթ։ Շատերը նույնիսկ հեռու չեն էլ գնում Էլ-Թահիրի։ Իմաստը ո՞րն է, երբ արդեն ամեն հաջորդ կառավարությունն ավելի վատն է, քան նախորդը։ Մարդիկ այլևս չեն հավատում ոչ կառավարություններին, ոչ էլ ոսկեբերան միսիոներներին։
Ինքնիշխանության մասին բղավողները միշտ իրենց գլխին են տալիս ամենավերջում։ Գլոբալացվող աշխարհում չի կարելի խոսել բացարձակ ինքնիշխանության մասին, որովհետև դա նոր դուռ է բացում նեոգաղութացման։ Ժողովրդավարության հաղթարշավը, ինչպես անվանում էին արաբական գարունն ամենասկզբում, տարածաշրջանի համար վերածվեց ուղղակի դժոխային տնտեսական կորուստների։ 2010-ին Լիբիան 1 օրում 1.5 միլիոն բարել նավթ էր արդյունահանում։ 1 տարի անց այդ ցուցանիշն ընկավ 3 անգամ։ Տարածաշրջանում արտասահմանյան ներդրումները 29 միլիարդից իջան մինչև 11 միլիարդ դոլարի։ Ուղղակի ոչնչացան տարածաշրջանում գրեթե բոլոր առույթները։ Խարխլվեցին Հյուսիսային Աֆրիկայի մեծագույն բիզնեսի, տուրիզմի հիմքերը։ Պարբերաբար տարածաշրջանից նոր ահաբեկչությունների մասին լուրեր էին գալիս։ Մերձավոր արևելքի երկրները գերբեռնված են ինչպես զենքով, այնպես էլ այդ զենքը կիրառելու պատրաստակամություն ունեցող մարդկանցով։ Միայն Եմենում 20 միլիոն բնակչության համար այժմ կա 40 միլիոն կալաշնիկովի ինքնաձիգ։ Այն հատվածը, որտեղ ինքնահարկիսվեց Մուհամեդ Բուազիզին, այժմ կոչվում է նրա անունով։ Մի ամբողջ հրապարակ են կառուցել։ Տղայի մոր մոտ պարբերաբար անծանոթ մարդիկ են գալիս, բայց ոչ թե ցավակցելու այս սեփական ցավով կիսվելու, որովհետև հենց նրա որդու հուսահատ արարքից սկսվեցին այն բոլոր դժբախտությունները, որոնք շրջապատույտից արաբական աշխարհը չի կարողանում դուրս գալ մինչև օրս։ Բայց մեղադրել տղային իր արարքի համար չարժե։ Թրիշկից հետո սիրիացի տիեզերագնաց Մուհամեդ Ֆարիսը լրագրողների հետ զրույցում այս կերպ արտահայտում տեսածի մասին. Սա իմ կյանքի ամենագեղեցիկ տեսարանն էր։ Երբ նայում ես երկիր մոլորակին տիեզերքից, այնպիսի զգացողություններ ես ունենում, ինչպիսին տածում ես հարազատ մոր նկատմամբ, աներկբա սեր ու այն պահպանելու, նրա մասին հոգ տանելու անսահման ցանկություն։ Սիրիան այս տեսքն ուներ տիեզերքից 87 թվականին։ Ժամանակակից լուսանկարներում, որոնք արվել են տիեզերքից, սիրիական հողը ծխում է։ 2011-ի փետրվարին արաբական գարնան շրջանը փակվեց, անցնելով Նեղոսն ու Եփրատը։ Սիրիայում ծևամպերը միանգամից չկուտակվեցին։ Դամասկոսում ու մի քանի այլ քաղաքներում ակցիաներ սկսվեցին։ Ցուցարները պահանջում էին ժողովրդավարություն, խոսքի ազատություն, իսկ գործող իշխանություններն անվանում էին բռնապետական, բայց massայական անկարգությունների դրանք չվերաճեցին։ Խոշորամասշտաբ ցույցերը կսկսվեն շատ ավելի ուշ ու ոչ թե Դամասկոսում, այլ դրանից 120 կիլոմետր հեռավորության վրա, Հորդանանի հետ սահմանին։ 2000 թվականին Սիրիայի նախագահ ընտրվեց Բաշար Ասադը։ Նա փոխարինեց իր հորը Հաֆես Ասադին, որը ղեկավարում էր պետությունը ավելի քան 30 տարի։ Ասադը մասնագիտությամբ բժիշկ է, բայց բացի բժշկական կրթությունից ունի նաև զինվորական կրթություն։ Կրոնական համոզմունքներով Ալևի է։ 2003-ին նա հայտարարեց Իսրայելի հետ խաղաղ բանակցությունների հավանականության մասին։ Այդ ժամանակ Սիրիան Իսրայելիի հետ գտնվում էր պատերազմի մեջ։ Միացյալ Նահանգները Սիրիան հրճակեցին որպես չարի կենտրոն։ Ասադին բազում անգամներ մեղադրեցին ահաբեկչական գործողությունների կազմակերպման եւ հարեւան երկրների ներքին գործերին խառնվելու մեջ։ Ասադը բոլոր այս մեղադրանքները հերքեց։ Խորհրդային արխիվներում հնարավոր է գտնել Սիրիայի ու ԽՍՀՄ-ի բարեկամության մասին բազմաթիվ տեսանյութեր։ ԽՍՀՄ-ի օգնությամբ Սիրիայում նավթարդյունաբերություն ստեղծվեց։ Սիրիայի ուսանողները սովորում էին Մոսկվայի, Լենինգրադի, Կիևի ու Մինսկի բուհերում։ ԽՍՀՄ-ը Սիրիայում 800 000 կիլովատ հզորությամբ հիդրոկոմպլեքս կառուցեց, որն օգնեց իրականացնել Սիրիայի էլեկտրաֆիկացման ծրագիրն ու գյուղատնտեսական նշանակության հողերն ապահովել ոռոգման ջրով։ Բայց գործակցության մի ոլորտ էլ կար, որի մասին չէին խոսում։ Ռազմական Սիրիայում էր գտնվում խորհրդային ռազմածովային բազան։ Խորհրդային մասնագետները վերապատրաստում էին սիրիացի օդաչուներին ու տանկիստերին։ Սիրիան խորհրդային միության արտադրած զենքի ամենախոշոր գնորդներից մեկն էր։ Այդ զենքը գնում էին հիմնականում Պարտքով, որը կազմում էր ավելի քան 13 միլիարդ դոլար։ Պարտքի մեծ մասը հետագայում Ռուսաստանի Դաշնությունը ներեց Սիրիայի կառավարությանը։ Հակակառավարական ցույցերը Հորդանանի հետ սահմանից տարածվեցին նաև երկրի այլ տարածքներ ու ընդհուպ մոտեցան Դամասկոսին։ Ասադն ապստամբներին անվանեց զինված բանդաներ, իսկ սիրիական բանակը իր վերահսկողության տակ վերցրեց ապստամբած մի քանի քաղաքներ։ Իրավիճակը հանդարտեցնելու համար նախագահ Ասադը բավարարեց զինված ընդդիմության պահանջների մեծ մասը։ Սահմանադրական փոփոխություններ արեց, կառավարությունն արձակեց, ավելին չեղարկեց երկրի արտակարգ իրավիճակը, որում երկիրը գտնվում էր մոտ 48 տարի։ Բայց ի պատասխան այս քայլերի ընդդիմությունը պատասխանեց Սիրիայի ազատ բանակի ստեղծմամբ, իսկ ԱՄՆ ու Եվրամիությունը պատժամիջոցներ կիրառեցին, որոնցով արգելվում էր Սիրիային զենք վաճառել։ Սառացրեցին արտասահմանյան հաշիվները եւ այլն։ Պարզ դարձավ, որ Սիրիայի հեղափոխության պատճառը ոչ կուսակցական ու նախագահական դիկտատուրան էր, ոչ էլ կրոնական հակամարտությունները։ Ասադի կառավարման վրա հարձակումներին աջակցում էին Թուրքիան, Սաուդյան Արաբիան, Քուվեյտն ու ԱՄՆ, բայց բլիցկրիգը չստացվեց։ Ասադ նահագին պինդնկույս դուրս եկավ։ Ավելին, հակամարտության գոտիները ընդդիմության ղեկավարները ոչ մի կերպ չէին կարողանում իրար մեջ կիսել ու կիսում են մինչև օրս։
Դասական ընդդիմությունը, որը դեմ է դուրս գալիս դրսից ցանկացած միջամտության Սիրիայի ներքին գործերին, Սիրիայի ազատ բանակը, որը կռվում է իշխանության դեմ, քրդերի խմբավորումները, որոնք պահանջում են սահմանադրական իրավունքների ճանաչում, տարբեր երկրներից եկած բարձկան ջիհադիստներ, իսլամական պետությունը, որը կռվում է բոլորի դեմ ու ցանկանում է Սիրիան դարձնել խալիֆայության մի մաս, բոլորն իրենց շահերն ունեն։ Սիրիան հիմա ինքնիշխանություն չունի, թուրքական զորքերը գտնվում են այդտեղ, Ռուսաստանը գտնվում է այդտեղ, Ամերիկան գտնվում է այդտեղ։ Սա ֆորմալ առումով, բանակների զորքերի առումով, տնտեսական առումով, էքսպանսիայի, տնտեսական դեֆոլտ, դեֆոլտի մատնված պետություն, գետին հավասարեցված պետություն, այստեղից 30 տարի հազիվ կարողանա այդ երկիրը ոտքի կանգնել, նվազագույնը 8 երկրի տարածաշրջանային և գլոբալ առումով, 8 երկրի անվտանգային հետախուզական ծառայությունը հանգիստ վխտում են այդ երկրում, Եվ թելադրում որոշումներ, Սիրիայում կա նախագահական պալատ, բայց Սիրիայի նախագահի որոշումները ընդունվում են Մոսկվայում և Թեհրանում։ Փորձենք համեմատել երկու տեսակի քարտեզ։ Մի քարտեզի վրա նշված են այն կետերը, որտեղ ընթանում են ռազմական գործողությունները։ Մյուս քարտեզի վրա նշված են նավթի ու գազի հանքերը։ Հիմնական կետերը համընկնում են։ Գլխավոր իրադարձությունները ծավալվում են այն վայրերում, որտեղ գտնվում են նավթարդյունահանման ու նավթավերամշակման գործարանները։ Դերզոր, Պալմիրա, Հոմս։ Ինչ ունենք արդյունքում։ في حي بابا عمر 8/12/2011 այս տեսանյութը նկարանել է զինվորականներից մեկը վարվում է Հոմսի նավթավերամշակման գործարանը նավթի համար պատերազմը տեսանելի է անգամ տիեզերքից يتم قصف الحي بالكامل Սիրիան վերածվեց գերտերությունների բախման խաչմերուկի։ Արդեն 13 տարի այդ երկրում պերմանենտ պատերազմ է ու կառավարելի քաոս։ Սա լինում է հիմնականում այն դեպքերում, որտեղ գունավոր հեղափոխությունն արդյունք չի տալիս։ Ամեն անգամ արտասահմանյան գործողումներից ու ճամփորդություններից յուրաքանչյուրս մեզ հետ բերում ենք լուսանկարներ որպես հիշողություն ու տալիս ենք գզրոցի նիպա։ Հիմա ցույց տանք կադրեր, տեսեք թե ինչ կործրեց այս հեղափոխության ու դրան հետևած պատերազմի արդյունքում այս զարմանահրաշ պետությունը, որտեղ գտնվում էին մեր քաղաքակրթության առաջին հետքերն ու կոթողները։ Յուրատեսակ Մալյուլա քաղաքը, աշխարհի միակ հատվածը, որտեղ մինչև հիմա խոսում են արամեերեն, լեզու, որը նաև հայոց լեզվի հիմքն է, լեզու, որով գրվել է Աստվածաշունչը։ Քաղաք Պալմիրան, հաղթական կամարը, որը կարելի է համարել աշխարհի հրաշալիքներից։ Հալեբ քաղաքը, որում ծնվել է առաջին սիրիացի տիեզերագնացը, հիմա քաղաքն ավերված է։ Հենց իսլամական պետության գործունեությունը քիչ է մնում պատճառ դառնալ, որ սիրիական կոնֆլիկտը դուրս գար երկրի սահմաններից։ ՄՆ կառավարությունը լրջորեն մտածում է ռմբակոծել Սիրիայի տարածքը, իսլամական պետությունը ոչնչացնելու ու արդեն դասական դարձած խաղաղ բնակչությունը պաշտպանելու նպատակով, բայց դա հնարավոր եղավ կանխել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը դիմեց ամերիկյան ժողովրդին New York Times-ի էջերով։ Ռմբակոծումը չեղարկեցին։ Սիրիան շարունակում է մնալ մի պետություն, որտեղ բոլորը կռվում են բոլորի դեմ։ Այո, եթե մենք մեդիայով առաջնորդվենք, այո, դեռ նրանք շարունակում են Գոլանի բարձունքների համար պայքար տանել Իսրայելի դեմ, դեռ շարունակում են արաբական դիմադրության գլխավոր բաստիոնը մնալ, հա, տեսեք նարատիվը, պաթոսը տեսեք և իրականությունը տեսեք։ Մարդիկ պարզապես այդտեղ գոյատևում են համատարած թալանի, համատարած կոռուպցիայի, պետական ինստիտուտների անգործության, քայքայման եզրին գտնվող ինչ-որ մի կիսապետական միավորի շրջանակում, որի անունը Սիրիա Արաբական Հանրապետություն։ Մի երկիր, որտեղ որոշումների ինքնիշխանությունը դու վստահում ես մեկ այլ պետության, դու կորցնում ես և ազատությունը, և անկախությունը, և երբևէ վերականգնվելու հույսը։ Հիմա մարդիկ Սիրիայում հենց այդպես էլ ապրում են։ Սիրիան արաբական գարնան վերջին կետն էր, բայց կետը դարձավ բազմակետ ու իր կողմ գրավեց շատերին, ամեն մեկն իր շահերն ունի։ Մեկին քաղաքական ազդեցությունը պետք, մեկին նավթ ու գազ, մեկին պետք է, որ իր սև դրոշը տնկի ամենուրեք։ Իսկ տուժում են հասարակ մարդիկ, որոնք ուզում են ապրել, պարզապես ապրել։ Արաբական գարնան արձագանքները մինչև այսօր հնչում են ամբողջ աշխարհում։ Դրանից հետո աշխարհը կանգնեց փախստականների երևի թե ամենամեծ խնդրի առաջ։ Տասնյակ հարյուրավոր մարդկանցով բեռնված նավակները խորտակվում են հյուսիսային Աֆրիկայից Իտալիա ճանապարհին։ Մակեդոնիայի սահմանին տեղ ու դաթար չկա, որտեղով մարդիկ փորձում են գնալ Սերբիա, հետո էլ արևմտյան Եվրոպա։ Հարսլավեի կործանումից հետո Եվրոպական կանգնեց փախստականների ամենամեծ խնդրի առաջ, որը շարունակվում է մինչև օրս։ Իսկ ամեն ինչ սկսվել էր պարզապես հասարակ մրգավաճառից, ով ընդամենը մարդկային վերաբերմունք էր պահանջում։ Ալլահու ակբար, Ալլահու
Աղվանասյան Արման Ղարիբյան, Սամվել Իսրայելյան, Կարեն Թադևոսյան, Արև Ավակյան, Գեղամ Ղազելյան, ABC Media.